Ծխել, թե չծխել, դուք որոշում եք ինքներդ։ Բայց ծխելով ուրիշի ներկայությամբ, դուք նրանց ստիպում եք պասիվ ծխել, զրկելով ընտրության հնարավորությունից։ Դուք չեք կարող դա տեսնել, սակայն ծխախոտի ծուխը ժամերով մնում է, շրջապատում ամեն ինչ ողողելով թունավոր գազերով։ Մթնոլորտ արտանետված ծխախոտի ծուխը պարունակում է շատ ավելի թունավոր նյութեր, քան ծուխը, որը ներքաշում է ծխողը։ Մի վնասեք նրանց, ովքեր թանկ են ձեզ համար։ Պասիվ ծխող երեխաների մոտ կտրուկ ավելանում է բրոնխների, թոքերի բորբոքման և այլ ռեսպիրատոր հիվանդությունների քանակը։ Առաջանում են միջին ականջի ինֆեկցիոն հիվանդություններ։ 4 անգամ ավելանում է հանկարծահաս մանկամահացության վտանգը։